Սեբաստացիկար թամալիրի 2019-2020 թվականի շրջանավարտ։ Կրթամալիրում արդեն սովորում եմ 5 տարի։ Երբ առաջին անգամ հաճախեցի կրթամալիր, հասկացա, որ սա այն վայրն է, որտեղ չխոսքան ամեն կոտինային կարող է դարձնել անմիջական։ Կրթամալիրը մեծ դռներ է բացում իր սովորողների համար։ Այս 5 տարիների ընթացքում գրեթե փորձել եմ ամեն ինչ։ Հաճախել եմ լուսանկարչության դասընթացների, նկարչության դասընթացների։ Լեզուներս փորձել եմ թուրքերեն և վրացերեն սովորել։ Նաև հաճախել եմ հրաձգության, որով մասնակցել եմ մի քանի մրցումների։ Կրթահամալիրից ձեռք եմ բերել շատ ընկերներ, որոնցից շատերի հետ կապը կպահեմ հետագայում էլ։ Նաև այս 5 տարիների ընթացքում շատ եմ ճանապարհորդել ու դպրոցում սովորողներին խորհուրդ եմ տալիս, որ շատ ճանապարհորդեն, որովհետև հենց այդ ճանապարհորդությունների ընթացքում մեկը մյուսին սկսում է ավելի լավ ճանաչել և ավելի լավ ընկերներ են դառնում։ Ես ուրախ եմ, որ սովորում եմ հենց մխիթար Սևաստացի կրթահամալիրում, ու որ ես հպարտ Սևաստացի եմ։